Բարև ձեզ, շարունակում ենք բարձունքի կողմից հանրահռչակված մեր երազանքի երկրի գաղափարական բովանդակային քարտեզի բացազատմանն ուղղված «Ինչպիսի երկիր» հանդիպումների շարքը։ Այսօր «Զորեղ երկիր» խորագրի ներքո բարձունքում հյուրընկալում ենք ճարտարագիտության փորձագետ, Հայաստանի ամերիկյան համալսարանի ճարտարագիտության ծրագրի ղեկավար և ոգեզեն հարթակի նախաձեռնող խմբի անդամ Սաթենիկ Մնացականյանին։ Թեման թվային և տեղեկատվական անվտանգություն ու մասնավորապես կանդրադառնանք գիտարվեստական լուծումների դերը Հայաստանի ազգային անվտանգության և ինքնիշխանության ամրապնդման գործում, մշակույթի և նորարարական տեխնոլոգիաների ներդաշնակման ազդեցությունը երկարաժամկետ կայունության և առաջընթացի վրա, թվայնացման հնարավորություններն ու մարտահրավերները հանրության լայն շերտերի ներգրավման համատեքստում և թվային տարածքի անվտանգության նոր մարտահրավերները և դրանց դիմակայման ուղիները։ Մինչև 1 ժամ բանախոսը կներկայացնի իր նյութը և այնուհետև ևս մինչև 1 ժամ կունենանք հարց ու պատասխան դահլիճի հետ, խնդրում եմ ձեռքերով հարցերը և խնդրեմ Ողջույն բոլորին, շնորհակալ եմ, որ հետաքրքրված եք թվային և տեղեկատվական անվտանգության հիմնախնդիրներով երկրում։ Հուսամ այն, ինչ որ կներկայացնեմ, մեզ բոլորիս զգոնության կոչ կլինի, այլ ոչ թե կորոշենք, որ դժվար է և դիմակայունության վրա աշխատելու կարիք չունենք և եկեք ջանք չթափենք։ Թվային գործիքները և թվային ենթակառուցվածքները ամենուր են ու մենք բոլորս ենք շփվում, հատկապես երբ որ երիտասարդներն են դրա մասին լսում։ Մենք տարիներ շարունակ թվային անվտանգության համայնքով փորձում էինք հանրային իրազեկում իրականացնել, բացի այդ Տիգրանի նշած կազմակերպություններում ներգրավված լինելուց, ես նաև Արմսեկ համայնքի ներկայացուցիչ եմ արդեն 11 տարի և մեր բոլոր գործընթացները եղել են հանրությանը իրազեկելը, պատասխանատու կերպով տեղեկատվական թվային հարթակներից օգտագործելուն կոչ անելը։ Ցավոք սրտի մի քանի փորձեր ենք արել հանրային և հասկանում ենք, որ մարդը այդքան զգոն չի կարողանում լինել։ Օրինակ, եթե ես հիմա հարցում անցկացնեմ լսարանում, եթե վերցնեք ձեր հեռախոսները, առանց փորփրելու, փորձեք գրել, թե ինչ ծրագրեր ունեք հեռախոսում, առանց նայելու հեռախոսի մեջ։ Այդ հեռախոսային հավելվածները որտեղ են պահում ձեր տվյալները, ինչ հանրային, անհատական, խոցելի, զգայուն տվյալներ են այդ հավելվածներն օգտագործում և այլն, նույնիսկ երբ որ սրա մասին լսում ենք դասախոսություններ, չենք կարողանում դա ընկալել որպես անվտանգության բաղադրիչ, որովհետև այդ բոլոր հավելվածները մեր կյանքը հեշտացնում են։ Եկեք մի օրինակ նայենք, այդ գիտարվեստական, ճարտարագիտական լուծումները այդ մեզ շատ հայտնի տեխնոլոջին են, որը հայերենով հնչում է գիտարվեստ և ճարտարագիտական լուծումներ։ Եկեք փորձենք պատկերացնել, որ մենք ուզում ենք մի քաղաքից մյուսը գնալ։ Կարող եք ասել ամենաանվտանգ ձևը մի քաղաքից մյուսը տեղափոխվելու որը կլինի և ամենաարագ եղանակը որը կլինի։ Ամենաանվտանգ ձևը կլինի ոտքով գնալը, ենթադրում եմ, չէ, բայց ամենաերկար, ամենահեշտ անվտանգությունը ոտքով տեղափոխվելն է։ Հեծանիվով, մեքենայով և այլն։ Եթե փորձենք մեքենայի անվտանգությունը ապահովել, ճանապարհի անվտանգությունը, պատկերացնում եք ինչքան շատ բաղադրիչ, արագ է, չէ, հեշտացնում է մեր ճանապարհը, բայց եկեք ետնաբեմում նայենք, թե ինչքան շատ գործընթացներ պիտի լինեն, որպեսզի մենք մի քաղաքից մյուսը մեքենայով տեղափոխվենք, հələ էլ չենք խոսում ինքնաթիռների մասին և այլն, հա։ Այսինքն անվտանգություն ապահովելը հարմարավետության համար ետնաբեմում կատարվող գործընթաց է, որը մեզ տեսանելի չի և շատ հաճախ մենք ուղղակի բաց ենք թողնում, չէ։ Իսկ եթե թվային գործիքաշար ենք ավելացնում մեքենային նաև, չէ, երբ որ մեր ճանապարհն է խոտանված, փոսեր են և այլն, մենք ֆիզիկապես դա տեսնում ենք
եւ փորձում ենք դրա դեմ բոյկոտել, բայց երբ որ թվայնացված գործիք ենք օգտագործում մեր հարմարավետության համար, դա մեզ տեսանելի չի այնքան ժամանակ, քանի դեռ այդ խոցելիությունը չի եկել եւ բացահայտվել, իսկ դա բացահայտվում է երբ որ արտակարգ իրավիճակ է արդեն տեղի ունենում, դա արդեն շատ ուշ է։ Երկրորդ օրինակը, որ փորձարկում էինք հանրային իրազեկման համար, հետեւյալն էր, դիցուք դուք քաղաքով քայլում եք, գտնում եք դրամապանակ, որի մեջ կա բավական խոշոր գումար, եւ կողքը տեսնում եք ոստիկանության բաժանմունք, կամ նույնիսկ եթե չեք տեսնում այդ ոստիկանության բաժանմունքը։ Օրինական քաղաքացու ամենապարկեշտ եւ ընդունված ձևը վերցնել դրամապանակը եւ տանել ոստիկանության հանձնել։ Դա մեր մշակույթի մեջ արդեն իսկ մտած է եւ շատ հաճախ այդպես էլ վարվում ենք։ Բայց թվային դաշտում, եթե որևէ պատճառով, որևէ խոցելի տվյալ տարածվում է հանրության մեջ, հանրության անդամներից շատ փոքր տոկոս կա, որ կարող է այդ տվյալի մասին իրազեկել ժիազոր մարմնին։ Այսինքն, եթե նույնիսկ խոցելիությունը կա եւ հանրությունը դրա մասին գիտի, մենք շատ հաճախ օգտվում ենք այդ խոցելիությունից։ Տեսել եք շատ բազում օրինակներ, հա, խոցելի հանրության տվյալներ, ստորագրություններ, հեռախոսահամարներ եւ այլն, այդ տեսակ նիշեր շատ հաճախ խոցված համակարգերից տարածվում են։ Եվ մեր արձագանքը որպես հասարակություն լինում է ցավոք սրտի օգտագործել, որովհետեւ մենք չենք հասկանում եւ չունենք այդ զգացումը, թե ինչն է մերը, ինչը մերը չի։ Իսկ եթե ինչ որ մի բան, ռեսուրս մերը չի, մենք դրա կիրառելու իրավունքը չունենք, չէ՞։ Այս տեսակ հանրային իրազեկման միջոցառումները ցավոք սրտի ձախողվում են, եթե տեր չենք կանգնում այդ խոցելի տվյալ պարունակող ենթակառուցվածքներին, հա։ Չնայած թվային անվտանգության ենթակառուցվածքի մեջ, այդ համակարգի մեջ, միևնույն է ամենախոցելի կետը միշտ մարդն է, այսինքն եթե ես ասում եմ ձախողվել ենք հիմա, դա չի նշանակում, որ մենք պիտի դադարենք կրթվել։ Մենք հանրային իրազեկման վրա պիտի ամեն օր աշխատենք։ Ցավոք սրտի դա շատ երկար գործընթաց է, հետևաբար պիտի զուգահեռ կարողանանք նաև աշխատել մեր կենսական ենթակառուցվածքի վրա։ Հիմա երբ որ մենք սկսում ենք մտածել կենսական ենթակառուցվածքների մասին, մենք բախվում ենք մեկ այլ խնդրի, մենք չգիտենք ինչն է կենսականը։ Որովհետև եթե մենք կենսականության համար ունենք ցուցիչներ, ունենք սնունդ պիտի ունենանք, չէ՞, մարդու կենսունակության ապահովման համար արտակարգ իրավիճակների բոլոր դասագրքերում գրված են 3 բաղադրիչ։ Պիտի տանիք լինի, պիտի սնունդ լինի եւ հիգիենա պիտի լինի, որպեսզի հանկարծ հանրային այդ տարածում չունենա խնդիրներ առողջական։ Մենք նույնիսկ այս ցուցիչների նկատմամբ զգոնություն չունենք, իսկ արդի դարաշրջանում, երբ որ բոլոր կենսական ենթակառուցվածքները, իսկ դրանց մասին մենք մանրամասն կխոսենք այսօր, այդ բոլոր կենսական ենթակառուցվածքները, ինչպես այսօր մեր մեքենաներն են, մեր տան համարյա բոլոր իրերն են, որոնք մենք գործածում ենք, դրանք թվայնացված են եւ միացած են համացանցին, չէ՞, մենք անընդհատ կախված ենք տեղեկատվության աղբյուրներին, աղետների կառավարման մեջ, արտակարգ իրավիճակների դասագրքային մոտեցումներում նույնիսկ 4-րդ ցուցիչն է ավելացել, որովհետև հենց որ տեղեկատվությունն անջատվում է, մարդն այնքան է կախված տեղեկատվությունից արդեն, որ հանրային տագնապ է սկսվում, անկառավարելի տագնապ։ Դուք դա կարող եք ստուգել ցանկացած վայրում, երբ որ երեխաներից եք հեռախոսը վերցնում, երբ որ լսարանում դաս վարելիս խնդրում եք, որ ուսանողներն անջատեք հեռախոսները, երբ որ տանը նույնիսկ ընթրիքի ժամանակ հեռախոսն անջատում եք կես ժամ, տպավորությունը արդեն առաջանում 21-րդ դարի մարդու մոտ, որ աշխարհը առաջ է գնացել, իրենք մնացել են հետևում։ Այսինքն մենք կենսականության ցուցիչներ ունենք, որոնց մասին զգոնություն չունենք, հա։ Այս է պատճառը, որ ոչ թե կխոսեմ այսօր հանրային իրազեկման մասին, որովհետև դա ակնհայտորեն գործընթաց է, որի վրա պիտի ժամանակ ծախսենք, ռեսուրս ծախսենք, անընդհատ պիտի դրանով զբաղվենք, բայց քանի որ մենք որպես երկիր գտնվում ենք շատ սպառնալիքներով հարուստ եւ աշխարհագրական դիրքում եւ աշխարհաքաղաքական գործընթացների ներքո,
մենք շատ ավելի արդյունավետ պիտի փորձենք այս խնդիրը լուծել։ Այդ իսկ պատճառով ներկայացնում եմ այն մոտեցումները, որպես ինչպես Տիգրանը նշեց, ոգեզեն համահայկական հարթակի նախաձեռնող խմբի անդամ, ներկայացնում եմ հենասյուներից մեկը, թվային եւ տեղեկատվական անվտանգությունը, եւ այդ հենասյուներից գունային նշում եմ կատարել նաեւ տնտեսություն, կայուն տնտեսություն եւ կենսական ենթակառուցվածքներ բաղադրիչի վրա։ Հիմա խոսենք համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգի գործընթացներում թվային եւ տեղեկատվական անվտանգության դերի մասին, հա։ Այստեղ մի քանի կարևոր կետեր եմ նշել, որոնց ուզում եմ անդրադառնալ։ Ուրեմն մենք պիտի ընդունենք, որ մեր պետականության համար եւ հասարակության կյանքի համար կենսական շատ ոլորտներում մենք դեռևս ժառանգորդն ենք հետսովետական գործընթացների, չնայած աշխարհը փոխվում է, այդ գիտարվեստական լուծումները փոխել են շատ բաներ, բայց ցավոք սրտի մենք շատ ոլորտներում դեռևս ունենք հին պահպանված մշակութային եւ մոտեցումներ եւ գործընթացներ։ Այս գործը պիտի ձեռնարկենք եւ դա համապարփակ պաշտպանության անվտանգության համակարգում շատ առանցքային դեր է գրավում։ Մենք նաև կարծում ենք, որ շատ կենսական ոլորտներում բեկումնային փոփոխություններ են պետք։ Այսինքն մենք այդ իներցիայով երկարաժամկետ փոփոխությունների ժամանակը չունենք եւ բեկումնային փոփոխությունների կարիք ունենք, իսկ դրա հնարավորությունը ունենք եւ կարծում ենք, որ դա կենսական է մեր ինքնիշխանության պահպանման համար եւ անվտանգության հետ կապված շատ կարևոր խնդիրներ լուծելու համար։ Եվ այս տեսակ մոտեցումները պիտի հիմնված լինեն երկու գաղափարի վրա՝ կայուն զարգացում եւ անվտանգություն։ Դրանք զուգահեռ գործընթացներ են, որոնք պիտի տեղի ունենան, որովհետեւ գիտարվեստական լուծումները կամ ինչպես ես նշեցի, թվայնացված գործիքներով մեքենաները, դրանք անհրաժեշտություն են, կարիք ունենք բացի ոտքով մի քաղաքից մյուս քաղաքը տեղափոխվելու, մենք ուզում ենք արագընթաց մեքենաներով տեղափոխվել, չէ, արագընթաց այլ փոխադրամիջոցներով տեղափոխվել։ Այսինքն մենք պիտի ունենանք կայուն զարգացում, բայց պիտի չանտեսենք յետնաբեմում դրանց անվտանգության ապահովման գործընթացները եւ դրա վրա պիտի ծախսենք ժամանակ եւ ռեսուրս։ Եվ համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգի մեր տեսակետը ձևակերպելիս մենք 3 կարևոր սկզբունքի հիման վրա ենք այդ գործընթացը նախաձեռնել։ Ինչպես այստեղ հենասյուներում նշված է, ցանկացած երկրում ուսումնասիրել ենք տարբեր երկրների փորձ, հասկացել ենք, որ ոչ մի երկրում ընդունված եւ այսօր գործող որևէ համակարգ եւ մոտեցում հնարավոր չէ ուղակի վերցնել եւ տեղայնացնել որևէ երկրում, այդ թվում բնականաբար մեր երկրում, որովհետեւ կան մշակութային առանձնահատկություններ, աշխարհաքաղաքական առանձնահատկություններ, աշխարհագրական առանձնահատկություններ, որոնք պիտի օգտագործենք, որովհետեւ անվտանգությունը դա մշակույթից ծնվող անվտանգություն է, չէ՞, անվտանգությունը մեր մշակույթի հետ ներդաշնակված պիտի լինի։ Երկրորդը նա է, որ երևի առաջինն է, բայց տեղերով կարելի է նաև փոխել, այն որ որևէ երկրում միայն պետական ռեսուրսով անվտանգություն, համապարփակ անվտանգություն ապահովելու հնարավոր չէ, որովհետև պետության ռեսուրսը, պետական համակարգը ներառում է 2-ից 5% հասարակության, հա, 5%-ը հասարակության։ Դա ոչ բնական է, ոչ հնարավոր, որ 95-ից 98% հասարակությունը ուղղակի նստի եւ սպասի ոնց է այն 5%-ը իր անվտանգությունն ապահովում։ Համապարփակ պաշտպանության անվտանգության ամբողջ գաղափարը հենված է համապետական եւ համահասարակական ռեսուրսի վրա եւ դա ամենուր է։ Երկրորդ հիմնաքարը, որի վրա կառուցվում է համապարփակ պաշտպանության անվտանգության համակարգը, դա դիմակայունությունն է եւ դիմադրությունը։ Բնականաբար երկիրը պատերազմական իրավիճակներում գտնվող երկիրը եւ նաեւ սպառնալիքների բնածին, արհեստածին, տեխնածին աղետների
սպառնալիքների ներքո գտնվող երկիրը, տարասեռ պատերազմների այդ hybrid warfare, տարասեռ պատերազմների մեջ գտնվող երկիրը անհրաժեշտաբար պիտի մի օր դիմադրի ինչ-որ աղետի, չէ՞։ Դիմադրելու համար անհրաժեշտ է, որ մենք ունենանք դիմակայունություն։ Իսկ դիմակայունությունը անընդհատ եւ հարատև գործընթաց է։ Այս դասական մոտեցում կա, որ ամեն ինչ փորձարկված չի, դիմադրության ժամանակ ինքը միանշանակ չի աշխատելու։ Դրա համար հասարակության ապրելակերպի մեջ, մշակույթի մեջ պիտի ներդաշնակված լինեն դիմակայունության գործընթացներ, որոնց մասին մի քիչ կխոսենք այն բոլոր գործընթացները, որոնք կապված են թվային եւ տեղեկատվական անվտանգության հետ։ Բնականաբար ամեն ինչ չենք այսօր խոսի, բայց քանի որ ինչպես խոսքի սկզբում նշեցի, համարյա բոլոր կենսական ոլորտներում գիտարվեստը, թվայնացումը մաս է կազմում, հետևաբար եթե ուշադրություն ենք դարձնում թվային եւ տեղեկատվական անվտանգության գործընթացներին, մեծամասամբ ծածկում ենք այդ բաղադրիչները դիմակայունության, հա, գոնե դրանց մասին սկսում ենք մտածել։ Չնայած դա չի փոխարինում իհարկե լարան դնել կարողանալուն, ապաստարանից տեղն իմանալուն եւ այլն, այսինքն այդ կենսունակության զգացողությունները ամբողջությամբ չենք ծածկի։ Ուրեմն դիմակայունությունը ընդունենք, որ դիմակայունությունը այն գործընթացն է, որի վրա պիտի ամենօրյա առօրյա ջանք թափենք եւ փորձենք հասկանալ այդ դիմակայունության արդյունքում ինչ են փորձում պետությունները, որոնք ՀՊԱՀ-ը ընդունել են որպես անվտանգության համակարգ կամ գաղափարախոսություն, ինչ են ակնկալում այդ դիմակայունության գործընթացներից։ Դրանք 6-ն են հիմնականում դասական ընդունված գործողությունները, ապահովել պետական գործընթացների, իսկ պետության ամենակարևոր գործառույթը հասարակության անվտանգության ապահովելն է, չէ՞, ապահովումն է, պետական գործընթացների շարունակականությունը եւ կենսական ծառայությունների շարունակականությունը, որը մի քիչ առաջ նշեցի, այդ 4 ցուցիչներն են հասարակության մարդու կենսունակության ապահովման համար պետք է գոյություն ունենա տանիք, այսինքն ինչ որ միտեղ պիտի կարողանա մարդը տեղակայվել, սնունդ, ջուր, հա, ու հիգիենայի պարագաներ եւ տեղեկատվական միջոցներ։ Ապահովել հոսանքի, սննդի, ջրի անվտանգ մատակարարում, այդ պատճառով բացառել մարդկանց անկառավարելի տեղաշարժը։ Եկեք ենթադրենք, ստեղ մի հատ շատ պատկերավոր օրինակ են բերում մասնագետները, դիցուք դուք ունեք ամենալավ ապահովված սեյսմակայուն շենքը, հա, դուք այդ շենքում եք գտնվում եւ երկրաշարժ է տեղի ունենում, դուք համոզված եք, որ դուք անվտանգ եք։ Առաջին կես ժամվա ընթացքում դուք հաստատ կենթարկվեք հրահանգների։ Կես ժամից հետո, հենց որ դուք սկսում եք մտածել, որ ձեր սիրելիները, ձեր երեխաները, ձեր բարեկամները գտնվում են միտեղ, որտեղ դուք վստահ չեք, որ իրենք անվտանգ են, չէ՞։ Ինչ է սկսվում այդ պահին, անկառավարելի շարժ, որովհետև դա բնական է։ Դուք ուզում եք գնալ, որովհետև դուք արդեն ձեր անձնական անվտանգությունը արդեն քիչ թե շատ ապահովված է, չէ՞, ձեր բնական ցանկությունն է գնալ եւ օգնել։ Բայց այդ պահին էլ արդեն օգնություն չկա։ Այդ օգնությունը պիտի լիներ նախապես դիմակայունության պատրաստության ժամանակ ու պիտի լինի համատարած համահասարակական։ Հակառակ դեպքում անկառավարելի շարժը անխուսափելի է եւ որևէ համակարգ չի կարող այդ անկառավարելի շարժի դեմ պայքարել, եթե չկա պատրաստության ժամանակաշրջանը։ Բնականաբար ապահովել առողջապահական համակարգի հասանելիությունը, որովհետև նույնիսկ եթե ամբողջ հասարակությունը կարողանա առաջին անհետաձգելի օգնություն հիմնական կենսապահովման գործընթացն անել, միևնույն է վերականգնման փուլ հասցնելու համար բժշկական միջամտություն է պետք, իսկ այսօր մեր երկրում ցավոք սրտի շատ գյուղեր կան, երևի անպատասխանատու կհնչեմ, եթե ասեմ տոկոս, բայց կան գյուղեր, որտեղ առաջին անհետաձգելի բժշկական միջամտություն կարող են ցուցաբերել 4 ժամից հետո։
որտեվ չունեն, ամբուլատոր պայմաններ չկան, հա, գյուղին հասանելի։ Ինքն այս բոլոր շատս կետերով ունենք խնդիրներ, ու հեսա կքննարկենք, թե տեխնիկական, տեղեկատվական միջոցներով ու գիտարվեստական լուծումներով ինչպես կարող ենք սրանք լուծել, ուժեղացնել հանրային հաղորդակցության համակարգերը, էլի նշածս պատճառներով, որովհետև 4-րդ ցուցիչը եւ 4-րդ պայմանը, որով կարող ենք անկառավարելի շարժը բացառել, այդ իրազեկելն է, որովհետև եթե այդ պահին, երբ որ դուք գտնվում եք քիչ թե շատ անվտանգ իրավիճակում եւ գոնե կարողանում եք իրազեկվել, ստանալ տեղեկատվություն ձեր բարեկամից հարազատից, այդ դեպքում գոնե մի քիչ հանգիստեք եւ կարելի է բացառել շարժը անկառավարելի եւ փոխադրամիջոցների համակարգի անխափան աշխատանքը, հատկապես կենսական ծառայությունների մատուցման եւ մենք աղետը պատերազմական իրավիճակից տարանջատելու իրավունք չունենք էլի մեր երկրում եւ ռազմական գործողությունների տեղաշարժը հատկապես առաջնահերթություն է ստանում։ Այս մասով էլ խնդիրներ ունենք։ Մենք երբ որ ուրախանում ենք, երբ որ անվտանգ փողոցներ ենք տեսնում, բայց մենք ունենք շատ բնակավայրեր, որոնք չունեն ալտերնատիվ կապուղի ճանապարհային, չէ՞։ Ու դրանք շատ հեշտ խոցելի են։ Մենք զգացողությունը մեր երկրի տեղաշարժը, ազգային բնակչության տեղաշարժն իրականացնելու չունենք, այդ իրավիճակի պատկերը չունենք մենք։ Գոնե հանրային չունենք, հա, պետական մակարդակում հուսանք ունեն։ Ուրեմն, այս ամեն ինչը նշելով, այս 3 կետերն էին, որոնց վրա ուզում եմ ուշադրություն դարձնել ու բոլոր ՀՊԱ համակարգերն են ուշադրություն դրա վրա հենվում, փորձեմ նորից նշել, այդ այն որ հիմնվում ենք բացառապես մեր մշակութային եւ աշխարհագրական առանձնահատկությունների վրա, հատկապես մշակութային, դիմակայունությունը եւ դիմադրությունը դրանք կարևոր բաղադրիչներն են, դրանց վրա պետք է կառուցել, իսկ դիմակայունության ապահովումը անընդհատ գործընթաց է, որը պիտի ներդրված լինի, ներդաշնակված լինի մեր ապրելակերպում եւ համապետական, համահասարակական ներգրավվածություն է անհրաժեշտ, որևէ երկրում հնարավոր չի դա թողնել պետական ռեսուրսի վրա։ Այս առումով ուզում եմ մի քիչ մտածենք, թե այդ որոնք են այդ կենսական ենթակառուցվածք կոչվածները եւ որոնք են կենսական ոլորտները, որովհետեւ գործողությունները բոլորիս համար ընկալելի են, եթե դասական գործողությունների ցանկը նայում ենք, հասկանում ենք, որ դրա խնդիրը ունենք նաեւ խնդիր ունենք, որ պիտի լուծվի նաեւ մեր երկրում ակնհայտորեն, բայց հիմա հասկանանք, թե որոնք են կենսական ոլորտները, ովքեր են կենսական ոլորտում ծառայություն մատուցողները եւ որոնք են մեր կենսական ենթակառուցվածքները, որովհետեւ եթե դրանք չենք կարողանում պատկերացնել, դրա թվայնացման մասին խոսելը բերում է մեզ այդ անլուծելի խնդրին է բախում, որովհետև դու եթե չես ճանաչում քո կենսական ենթակառուցվածքը, դրա անվտանգության համար ծախսած ցանկացած ժամանակ կամ ռեսուրս քեզ համար վատնում է դիտարկվում, հա։ Դրա համար փորձենք հասկանալ, ցանկ եմ առանձնացրել, թե մեր երկիրը կենսական ոլորտ ինչն է անվանում, էներգետիկան։ Ցավոք մեր երկրում 90+% էներգետիկ ենթակառուցվածքի արտաքին կախվածություններ ունի, հետևաբար դրա անվտանգության ապահովման համար մենք շատ կախվածություններ ունենք, ոչ միայն մեզանից եւ չենք կարող դրան անվանել ինքնիշխան, հա, ինքնակա, ինքնաբավ չենք կարող անվանել։ Ջրային համակարգը, քանի անգամ եք լսել, որ հանրային իրազեկում լինի, որ խմելու ջրի աղտոտվածության մակարդակն էսպիսին է եւ այլն։ Չունենք, այդ տեսակ իրազեկում չունենք։ Իսկ գիտարվեստական ոլորտը կամ թվայնացումը պատկերացնում եք ինչքան կհեշտացներ այս խնդրի լուծումը, չէ՞, որովհետեւ շատ հեշտ կարելի է դա ինքնաշխատ կերպով հանրային իրազեկում անել եւ իրավիճակը կառավարել։ Երրորդը բնականաբար բոլորիս համար հասկանալի է հեռահաղորդակցությունը, արդեն նշած պատճառներով, տրանսպորտը, տրանսպորտային ոլորտում մենք ունենք լրջագույն տարբեր տեսակի խնդիրներ, ընդ որում խնդիրների բազմությունը
տարբերվում է քաղաքում, մայրաքաղաքում, այլ քաղաքներում եւ գյուղերում, հա։ Մայրաքաղաքում օրինակ ունենք իրավիճակ, երբ տրանսպորտային միջոցների կառավարումը կատարվում է մի համակարգով, որի վերահսկողությունը այդքան էլ մերը չի, օրինակ քանի հոգի էստեղ ունի ոչ անվտանգ քարտեզների համակարգ, հա, անուններ երևի չտամ, բայց ինչով եք դուք փորձում հետևել ավտոբուսների շարժը, ինչով եք դուք փորձում տաքսիների շարժը հետևել եւ այլն, հա, կանչել։ Դուք չգիտեք, թե այդ տվյալը, իսկ դա խոցելի տվյալ է, չէ՞, որտեղ է պահվում, դրա օգտագործման անվտանգությունը ով է ղեկավարում եւ այլն։ Այսինքն մենք տրանսպորտում ունենք լրջագույն խնդիր, ունենք նաեւ արդեն անհատական մեքենաների հետ կապված խնդիր, որովհետեւ մեր երկրում սկսել է շատ շատանալ թվայնացված մեքենաների, էլեկտրական մեքենաների շարքը, որտեղ բացի նրանից, որ նրանք հոսանքի աղբյուրից, իսկ էներգետիկ համակարգը դրա կախվածություն ունեն էներգետիկ համակարգից, դրանք բոլորը նաև թվային միացված են համացանցին եւ այլն, հա, այստեղ արդեն թվային անվտանգության խնդիրներ են ի հայտ գալիս։ Փոստային ծառայությունները։ Փոստային ծառայությունների մեջ մտնում են մեր կախվածությունները, օրինակ իրեր գնելու, հա, նամակներ ուղարկելու։ Մենք իսկապես արդեն մշակութային փոփոխության ենք, չէ, ենթարկվել, մենք շատ հեշտ կարողանում ենք առաքում պատվիրել ոչ միայն երկրի ներսում, այլ նաև արտերկրից, չէ։ Այս ծառայությունները արդեն կենսական են նաև տնտեսության համար եւ կենցաղի համար։ Տիեզերքը, այդ հասկանում ենք, որ դա անվտանգության տիրույթ է, որովհետև մենք նույնիսկ եթե չենք օգտագործում, մենք գիտենք, որ տիեզերքից նկարներով մենք ամեն օր 24 ժամ տեսանելի ենք մեր ցանկացած բարեկամի եւ ոչ բարեկամի համար։ Առողջապահություն, մենք ունենք թվայնացված առողջապահական համակարգ, ունենք լրջագույն խնդիրներ այդ ոլորտում, որովհետև մենք չգիտենք, թե ինչ է խոցելի տվյալը, հա, առողջապահական անհատական տվյալներից, որոնք են խոցելի։ Հիմա կխոսեմ նաև այդ պետական կարգավորումների մասին։ Շրջակա միջավայր, աղբի եւ թափոնների կառավարում, արտադրություն, նրանք մեր կենսական ոլորտներն են, հանրային ծառայություններ, որոնց մեջ մտնում են օրինակ հարկադիր կատարման ծառայությունը, բոլոր ծառայությունները, որոնք պետական լիազոր մարմինները թվային կերպով տրամադրում են հասարակությանը, իսկ դրանք շատ են արդեն։ Թվային ենթակառուցվածքը, որը իր մեջ ներառում է այն վերը նշված բոլոր կենսական ոլորտների թվային ենթակառուցվածքը, հա, եւ հեռահաղորդակցություն եւ այլն, բանկային եւ այլ դրամական միջոցառումներ, ծառայություններ։ Այս բոլոր ոլորտներում կան ծառայություն մատուցող ընկերություններ։ Մեր երկրում չկա օրենսդրություն կենսական ենթակառուցվածքներում, կենսական ոլորտներում ծառայություն մատուցողների հետ պայմանագիր կնքելիս թվային ենթակառուցվածքների պահպանման, որևէ օրենսդրություն չունենք։ Դրա վրա պետք է աշխատենք բնականաբար։ Բայց բոլորս հասկանում ենք, որ այդ ծառայություն մատուցողի համար դա լինելու է հավելյալ, չէ՞, ծախս, հավելյալ ռեսուրսի տրամադրում։ Հետևաբար այս եւ մասնավոր ոլորտը, եւ հանրությունը, եւ պետությունը միասին պիտի կարողանան, պետական լիազոր մարմինները պիտի կարողանան հասկանալ դրա անհրաժեշտությունը, հա, որպեսզի դրա վրա ժամանակ ծախսեն։ Ուրեմն, այս առումով մենք, երբ որ համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգի հենասյուներն էինք միջազգային փորձն ուսումնասիրելով տեղակայում, այստեղ չեք տեսնի կրթությունը եւ մշակույթը, բայց իմ խոսքում նշեցի արդեն, որ ցանկացած համակարգ պիտի հիմնված լինի մշակույթի վրա, իսկ մշակույթը
մշակույթի մեջ որևէ գործընթաց կարող է ներդաշնակվել միայն կրթության միջոցով, չէ՞։ Եթե դա կրթական համակարգում է, որովհետև դպրոցում պիտի աշակերտները դրա մասին հասկանան, սովորեն, մեր բուհերը պիտի փորձեն հետազոտական խնդիրներ լուծեն, որոնք առկա են մեր երկրում, իսկ մեր երկրում առկա են այնքան խնդիրներ, որոնց վրա բազում դիսերտացիաներ կարելի է պաշտպանել, եթե դրանով զբաղվենք, հա։ Դա էլ է մի տեղ, որտեղ մենք շատ ուշադրություն եւ ռեսուրս չենք ծախսում։ Այս առումով կրթությունը, մշակույթը եւ ինչպես արդեն հասկացանք կենսական ենթակառուցվածքների թվայնացման պատճառով նաեւ թվային ոլորտը համարվում են հորիզոնական բաղադրիչներ նաեւ ՀՊԱ-ի կայացման համար։ Դրա համար իրենք առանձին հենասյուն որպես չեն նշվում։ Բայց քանի որ թվային եւ տեղեկատվական ենթակառուցվածքները իրենք առանձին անվտանգության գործառույթներ պիտի նաեւ այդ անվտանգություն իրականացնելու համար առանձին գործառույթների բաղադրիչներ էլ կան, դրա համար թվային եւ տեղեկատվական անվտանգությունը իր առանձին տեղն է գրավում եւ ռազմավարություններում երկրների հողի, ջրի, օդի եւ տիեզերքից հետո 5-րդ անվտանգային տիրույթ է անվանվում, որովհետև տարասեռ պատերազմները, եթե կինետիկ պատերազմները, դասական պատերազմները ֆիզիկական դաշտում տեղի են ունենում հողի վրա, ջրում եւ այլն, թվային տարածքում, cyber space-ում, թվային տիրույթում տարասեռ պատերազմները, hybrid warfare-ը գործում է ամեն օր, ամեն ժամ։ Այդ առումով անվտանգության ապահովման համար թվային եւ տեղեկատվական անվտանգության հենասյունը առանձնացված է։ Ուրեմն, քանի որ մեր կենսական ենթակառուցվածքները թվայնացված են, դրա համար անվտանգության այդ բաղադրիչը պիտի անընդհատ ներդաշնակված աշխատի կենսական ենթակառուցվածքների հետ, բայց միայն ես խոսքի սկզբում նշեցի, չէ, որ մենք զուգահեռ պիտի կայուն զարգացումը եւ անվտանգությունը միասին ուղղորդենք, չէ։ Դրա համար մեր հենասյունում տնտեսություն եւ կենսական ենթակառուցվածքները միասին են ընդունված, որովհետեւ այն բոլոր գործընթացները, որոնք դիմակայունության համար տրվում են, այն բոլոր գիտարվեստական լուծումները, ճարտարագիտական լուծումները, որոնք օգտագործվում են, իրենք նաեւ կայուն տնտեսության երաշխիք են դառնում, հա։ Դրա համար պետք չի անվտանգությանը վերաբերվել որպես միայն վատնում ռեսուրսի կամ ժամանակի, հա։ Այդ բոլոր լուծումները, որոնք առաջանում են, որոնք կիրառվում են անվտանգությունն ապահովելիս, կարելի է նաև կենցաղի լավարկման համար, բիզնեսի շարունակականության համար եւ այլն օգտագործվել։ Այսինքն պետք չի անվտանգությանը վերաբերվել որպես զոհողություն։ Հակառակը, լուծում ես կենսական խնդիրներդ, ազատ ժամանակ եւ ռեսուրս ես ստանում կյանքը բարելավելու եւ տնտեսությունը կայունացնելու համար։ Հիմա գնանք համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգի մակարդակներին եւ փորձենք հասկանալ, թե ինչ բաշխվածություն ունի մեր կենսական ենթակառուցվածքների նկատմամբ զգացողությունը երկրում։ Ուրեմն համապարփակ պաշտպանության անվտանգության համակարգի մակարդակները հետևյալն են՝ անհատական, համայնքային, բնակավայրային, մարզային, պետական, համապետական եւ ազգային, բնականաբար, որովհետեւ մենք ունենք մեծ սփյուռք, որի մասին չխոսել չենք կարող։ Անձնական մակարդակում հասկացանք, որ ունենք կենսունակության համար անհրաժեշտություններ, որոնք պիտի կարողանանք լուծել, դրա զգոնություն է պահանջում։ Համայնքային մարզային մակարդակում պետք է ուշադրություն դարձնել արդեն համայնքի առողջության, համայնքի անվտանգության, դիմակայունության վրա։ Իսկ մենք բոլորս գիտենք, որ մեր երկրում համայնքները եւ բնակավայրերը ունեն տարբեր հետաքրքիր մշակութային մոտեցումներ։ Եվ սա պետք է օգտագործել որպես ուժեղ կողմ։ Այսինքն մեր անվտանգությանը ուղղված գործընթացները պետք է ամեն համայնքում, ամեն բնակավայրում իր մշակութային առանձնահատկություններով պայմանավորված լինի, հա, որովհետև մարդու միևնույն այն ամենակենսական ցուցիչները չեն փոխվում, միևնույնն է դու պիտի ապահովես սնունդով, պիտի ապահովես
տանիքով, որը շատ ամենահեշտը դրանք թաքստոցներն են եւ ապաստարաններն են, եւ հիգիենայի պարագաներով առողջապահության ոլորտի արկայությամբ եւ հեռահաղորդակցության ապահովմամբ, բայց սրանք բոլորը կարելի է իրականացնել բաշխված, որովհետեւ եթե մենք ստանանք համաչափ զարգացած գիտարվեստական ոլորտ ամբողջ երկրում, թվային ենթակառուցվածքներից օգտվելու եւ պատասխանատու կերպով օգտվելու հմտություններ եւ գիտելիք ամբողջ երկրի տարածքով, մենք կարիք չենք ունենա անհանգիստ, ոնց որ մարդու օրինակով եմ բերում, որ եթե դու անվտանգ շենքում ես, բայց եթե վստահ չես, որ հարազատդ անվտանգ է, սկսում ես անկառավարելի գործողություններ անել, նույն ձևով եթե մենք բաշխված, համաչափ զարգացած տարածաշրջաններ ունենք եւ մարզեր ունենք եւ բնակավայրեր ունենք, կառավարելը աղետը, պատերազմը եւ արտակարգ իրավիճակները շատ ավելի հեշտ կդառնա, որովհետեւ անկառավարելի գործընթացները քիչ թե շատ կզսպվեն, հա։ Այս առումով մենք շատ կարևորում ենք, որ համապարփակ պաշտպանության անվտանգության համակարգի նախագծման ներքո մենք շատ կարևորում ենք, որ համաչափ իրազեկում եւ համաչափ ենթակառուցվածքների հասանելիություն լինեն ամբողջ երկրի տարածքով, գիտարվեստական եւ ճարտարագիտական թվայնացման եւ այլն, այս առումով մենք շատ հույս դնում ենք մեր երկրի ամբողջ տարածքով մեկ գոյություն ունեցող արմատ ճարտարագիտական աշխատանոցների վրա, որովհետեւ մենք համարյա բոլոր բնակավայրերում ունենք երիտասարդներ, ովքեր կարողանում են թվային տիրույթից, թվային գործիքից օգտվել, ընդ որում իրենք կարողանում են ոչ միայն օգտվել, այլ նաև դրանք օգտագործել իրենց բնակավայրի խնդիրը լուծելու համար, հա։ Այստեղ մի շատ կարևոր կետի մասին եմ ուզում խոսել, հղվելով առաջին ասած օրինակի վրա, երբ որ մենք ունենք թվային սարք եւ չգիտենք, թե թվային սարքը ինչից է բաղկացած, եթե մենք չենք տիրապետում, մենք տերը չենք այդ համակարգի, մենք ուղղակի ծառայում ենք այդ համակարգին։ Իսկ արմաթը ունի մի հատ շատ հետաքրքիր յուրահատկություն, այնտեղ մեծանում են երեխաներ, ապագա մասնագետներ, ովքեր իրենց գործիքը ճանաչում են, եւ գործիքն են ճանաչում, եւ դրա հնարավորությունները գիտեն, եւ դրա կիրառման հնարավորությունները գիտեն։ Այս տեսակ երիտասարդություն պիտի ունենանք, այս տեսակ սերունդ պիտի մեծացնենք, ովքեր ոչ թե գործիքի ծառան են, այլ գործիքը ծառայեցնում են խնդիր լուծելու համար։ Սա միակ միջոցն է բեկումնային գիտարվեստական լուծումներ ստեղծելու, բեկումնային արագ սրընթաց լուծումներ տալու, որտեղ աշխարհը իսկապես արագ է շարժվում։ Մենք ունենք այդ ժառանգությունը, մենք ունենք դրա հնարավորությունը, մենք կարողանում ենք մտածել համակարգային, որովհետև այս տեսակ համակարգերն են միայն, որ տարածաշրջանային մեծ ուժերի ազդեցությունը կարող են զսպել, հավասարակշռություն մտցնել եւ այլն, իսկ մենք այդ սպառնալիքների առաջ ենք։ Մեր գործընթացներում թվայնացման հետ կապված անվտանգությունը մենք տեսնում ենք միայն գործիքին տիրապետող, ոչ թե վստահող, այլ ստուգող, վերստուգող, հասարակություն ձևավորելու մեջ։ Մյուս կետը, որի վրա փորձում ենք կառուցել մեր լուծումները, դրանք իրավիճակային իրազեկումն են։ Էլի երկրորդ օրինակից վրա հղվեմ, երբ որ մենք ունենք թվայնացված մեքենա, եւ եթե այդ թվային գործիքը անընդհատ չենք ստուգում, իր խափանման ժամանակ ենք միայն տեսնում, չէ, որովհետեւ ձայն չի գալիս, մատորից ձայն չի գալիս, հա, երբ որ թվային է գործիքը, ինքը խափանվում է եւ այդ ժամանակ ես իմանում, եթե դրա մշտադիտարկում չես անում, վերլուծություն չես անում, ջանք չես թափում, հա։ Դրա համար վերլուծելով եւ մեր 20 թվականի մարտական գործողությունների ձախողումների փորձը եւ արտակարգ իրավիճակներում մեր ունեցած անարդյունավետ գործընթացները եւ այլն ուսումնասիրելով հասկացել ենք, որ իրավիճակային կառավարումն է, որ մեծագույն բաց է մեր
հասարակությունում եւ մենք իրավիճակին չենք տիրապետում, մենք չգիտենք ինչն է կենսականը, ինչ է կատարվում մեր կենսական ենթակառուցվածքներում։ Իսկ դա կարելի է անել միայն դիմակայունության գործընթացներով, պարբերական վարժանքների միջոցով։ Հա, ինքը պիտի լինի քո ապրելակերպի մաս, որպեսզի կարողանաս դա տեսնել։ Այս առումով մենք մի քիչ փորձում ենք այս մշակույթը ձևավորել իրական դպրոցում, մենք ունենք մասնաճյուղեր Երևանում, Իջևանում, Վանաձորում, Գյումրիում եւ Գորիսում։ Այստեղ կրթակարգը իրավիճակային կառավարման կենտրոնով է ղեկավարվում։ Մենք փորձում ենք հասկանալ, թե գործընթացները ինչպես կարելի է համակարգված մշտադիտարկել եւ կառավարել, հա, այդ փորձն ենք ուսումնասիրում։ Իհարկե մենք ունենք նաեւ ոգեզնի համայնքում անդամներ, ովքեր այս գործընթացում ներգրավում են, որտեղ մենք ներդաշնակման մասին ենք խոսում, հա։ Մեմի կամավորներն են շատ ներգրավված, բարձունքի հետ ենք համագործակցում, որպեսզի այս մշակույթը կարողանանք ներդաշնակված մշակույթը կարողանանք ամբողջ երկրում։ Այսինքն բոլորս, ովքեր ընդունել ենք այն գաղափարախոսությունը, որ կենտրոնացված զարգացում երկրում հնարավոր չի, կենտրոնական անվտանգություն, կենտրոնացած անվտանգություն իրականացնել հնարավոր չի, բոլորով փորձում ենք այս իրավիճակային կառավարման խնդիրներ լուծել, հետաքրքրված մարդիկ կարող են, իսկ միանալ, իսկ իրավիճակային կառավարում, մշտադիտարկում եւ այլն կարելի է անել միայն ինչպես, միայն թվային ենթակառուցվածքներով, թվային միջոցներով, եթե ունես կապուղիների անխափանություն, եթե ունես կենսական թվայնացված ենթակառուցվածքների անխափանություն, եթե ունես քո գիտարվեստական լուծումները, որոնք հաստատ աշխատելու են արտակարգ իրավիճակում, իսկ դրանք հաստատ աշխատելու են միայն այն դեպքում, եթե դրանք կիրառվել են եւ փորձարկվել են, որովհետեւ դասական մոտեցումը չի խափում։ Ամեն ինչ չի փորձարկվել, ինքը արտակարգ իրավիճակում միշտ խափանվելու է։ Դրա վրա հույս դնել հնարավոր չի։ Եվ այստեղ մի հատ կխնդրեմ այն հատվածում գումարտակային կառավարման կենտրոնի միջոցով փորձել ենք այսպիսի մի հետազոտություն անել թվային դաշտում, թվային եւ տեղեկատվական անվտանգության ոլորտում կա կառավարման կենտրոնի մոտեցում, հա, այդ մշակված ամբողջ աշխարհը դա օգտագործում է։ Երբ որ մենք մի քիչ ուսումնասիրեցինք, մենք հասկացանք, որ դա նույնն է, ինչ որ ռազմական գործողություններում կառավարման կենտրոնը, որովհետեւ երբ որ դու ինչ որ բանի իրավիճակային կառավարում ես փորձում անել, որը հիմնված է դիմակայունության եւ դիմադրության վրա, շրջափուլը հետեւյալն է. դու պիտի պատրաստվես, պիտի արձագանքես, պիտի վերլուծես եւ վերականգնես, ու հետո այդ ցիկլը պետք է սկսվի, այդ շրջափուլը պիտի նորից կրկնվի, որովհետեւ դու անընդհատ պիտի լինես պատրաստության փուլում, որպեսզի կարողանաս արձագանքես, արձագանքը երբեք 100%-ով չի լինում արդյունավետ, այսինքն այդտեղից սովորելու միշտ նյութ է լինում, եւ այսպիսի մոտեցում էլ կա, ասում են աղետը պիտի հասարակության կյանքում, մարդու կյանքում տեղի ունենա միայն մի անգամ, եթե դրանից դաս ես քաղում, դու իրեն անպայման կառավարելի ձևով փորձարկում ես, ու այդ աղետը երբեք հասարակությունում երկրորդ անգամ չպիտի կրկնվի, եթե դու ունես ճիշտ համակարգ, հա։ Այս առումով մտածել ենք, որ Իջևանում փորձարկել ենք ու թվային անվտանգության կրթական իրազեկման կենտրոններ ենք նախագծել, որը փորձելու ենք հիմա տարածել տարբեր տեղերում, որպեսզի կարողանանք այդ թվային դաշտում իրազեկումը, մշտադիտարկումը, իրավիճակային կառավարումը իրականացնել։ Մի հատ այսպիսի կատակել ունենք, ասում ենք գյուղերում պետք է թնջրի ծառը հավաքատեղին փոխարինվի կառավարման կենտրոններով, այդ դեպքում արդեն կսկսենք թվային դաշտում լինել իրազեկ, բայց տեսնենք ինչքանով կկարողանանք դա իրականացնել։ Այստեղ մի բան էլ ասեմ ու փորձեմ եզրափակել։ Թվային ինքնիշխանության համար որդեգրված մեր սկզբունքներն եմ ուզում նշել, այս ամեն ինչը պատմելուց հետո։ Ունենք այսպիսի մոտեցում, չկա
վստահության վրա հիմնված անվտանգություն ինքը պիտի լինի վերահսկելի եւ փորձարկվող։ Այն դու պիտի լինես քո անվտանգության երաշխավորը։ Իսկ երաշխավոր կարող ես լինել միայն եթե դու ճանաչում ես, եթե փորձարկել ես, գիտես։ Թվային դաշտում առավել եւս, որովհետեւ մենք այսօր օգտագործում ենք թվային գործիքներ, որոնց մասին տեղեկություն ուղղակի չունենք, ու դա օգտագործում ենք կենսական ենթակառուցվածքներում, որոնց մասին խոսելու կարծում եմ անհրաժեշտություն չկա եւ իրավունք էլ չկա։ Կենսական եւ առանցքային ենթակառուցվածքների թվայնացման գործընթացում դրանց թվային գործեկազմը, ինչպես նաեւ ենթակառուցվածքն օգտագործողը եւ թվային անվտանգության ծառայություն մատուցողը պետք է գտնվեն ՀՀ իրավազորությունում։ Մենք պնդում ենք, որ կենսական ենթակառուցվածքները իրենց ֆիզիկական մակարդակում, դրա ծրագրային մակարդակում եւ դրա շահագործողի մակարդակում պիտի ՀՀ Հայաստանի Հանրապետության օրենսդրության ներքո գործեն, որովհետեւ ցանկացած պահի, երբ որ մենք աշխարհից կտրվում ենք համացանցային առումով, ամեն ինչ որ ամպում է, մենք չունենք դրա հասանելիություն, ամեն ինչ որ վերլուծված է ամպում, դրա ազդեցությանը չենք տիրապետում, չգիտենք թե ինչա վերլուծվել, չէ՞։ Ու իսկ եթե ամեն ինչ գտնվում է մեր ֆիզիկական դաշտում եւ մեր իրավազորությունում, պետությունը կարողանում է տեր կանգնել եւ իրավունք ունի անվտանգությունն ապահովել։ Այս պատճառով եւ թվայնացման ու թվային անվտանգության ազգային չափորոշիչների ընդունումը դրանց հիման վրա ազգային հավաստագրման եւ վավերացման գործընթացների կազմակերպումը անհրաժեշտություն է, որովհետեւ այսօր, քանի որ մենք չունենք օրենսդրություն եւ չունենք որևէ կարգավորում երկրում, ենթակառուցվածքները կենսական թվայնացման անհրաժեշտություն ունեն բնականաբար եւ դա արվում է անկառավարելի, այսինքն այն եթե հասարակության անկառավարելի հոսքի մասին ենք խոսում, թվային տիրույթում չկա սահմանափակում, թե որոնք են հանրային տվյալները, որոնք են խոցելի տվյալները, որոնք են գաղտնի տվյալները։ Այս դասակարգումը նույնիսկ չունենք կենսական ենթակառուցվածքներում, կենսական ենթակառուցվածքների ծառայություն մատուցողը, կենսական ոլորտների ծառայություն մատուցողը, կենսական ենթակառուցվածքների կարգավորման մասին որևէ չափորոշիչ եւ հավաստագրում, հավատարմագրում չունենք, հավաստագրում եւ վավերացում չունենք, դրա պատճառով այստեղ պետության եւ մասնավոր ոլորտի շատ լրջագույն կարևոր համագործակցություն է պետք, որովհետեւ ոլորտում կա շատ լուրջ գիտելիք եւ փորձ, որովհետեւ մեր երկրում լուծումներ են ստեղծվում, որոնք օգտագործվում են ամենատարբեր համաշխարհային կազմակերպություններում եւ երկրներում, բայց մենք այդ խնդիրը չենք լուծել մինչև այսօր, ու սա համարում ենք այս 3 կետերը համարում ենք կենսական, թվային եւ տեղեկատվական անվտանգությունը ապահովելու համար։ Եվ այս սկզբունքները ցանկացած գործընթացում պիտի ընդունենք որպես նախապայման։ Այսքանով ուզում եմ ավարտել ելույթս։ Շատ շնորհակալություն։ Հիմա մի քանի հարցեր ես ունեմ եւ նաեւ Դալիջին հնարավորություն կտանք։ Այս վերջից սկսենք։ Այդ թվարկեցիք այս անհրաժեշտ իրավական կարգավորումներ պետական դաշտում եւ պետք է այդ ամեն ինչը պարտադիր գտնվի Հայաստանի իրավասության եւ նաեւ ֆիզիկապես Հայաստանում պետք է գտնվի, ասենք, սկսած հասարակ սերվերներից եւ ծրագրային ապահովումով եւ ամեն ինչով։ Այս պահին Հայաստանում ինչպիսին է վիճակը, ինչ որ գործընթացներ տեղի են ունենում, թե տենց ինքնահոսի թողածան։ Չէ, Հայաստանում այս պահին կան գործընթացներ թվային անվտանգության, իմիջիայլոց սրա մասին ուզում եմ անպայման նշել։ Ես գիտեմ, պետական մակարդակն եմ ուզում ասել, ուրեմն թվային եւ տեղեկատվական անվտանգությունը հատուկ եմ անընդհատ նշում, որովհետեւ մեր երկրում ընդունված է այս ոլորտը անվանել կիբեր անվտանգություն։ Կիբեր բառ հայերենում չկա, cyber բառը նշանակում է թիվ։ Եթե մենք փորձում ենք ոլորտը նկարագրել, ստացվում է թվայնած թվային եւ տեղեկատվական, որովհետեւ կա cyber security եւ կա information security։ Հա? Մենք որպեսի ոլորտը կարողանանք
համակարգել, մենք պիտի հասկանանք ինչի մասին ենք խոսում։ Միջազգային հանրությունը ասում է cyber security, նկատի ունենալով ենթակառուցվածքները եւ ունեն information security։ Հայաստանում, երբ որ ասում ենք կիբեր անվտանգություն, առանց նկարագրելու դա ինչ է, կիբերի մեջ չեն հասկանում մարդիկ, թե ինչն է մտնում, միայն ֆիզիկականը, թե տեղեկատվականը միասին։ Հետևաբար մենք իրավունք չունենք այդպես օրենսդրություն կառուցել եւ մենք պնդում ենք եւ այս դիտարկումները նաեւ պետության հետ ենք կիսվել, որ դա պիտի կոչվի թվային եւ տեղեկատվական, որպեսզի կարողանաս եւ ֆիզիկական եւ ծրագրային տրամաբանական շերտը եւ տեղեկատվական շերտերը համակարգես օրենքով, օրենսդրությամբ։ Այսօր կա Հայաստանում թվային եւ տեղեկատվական անվտանգության դաշտը համակարգելու համար օրենքի նախագիծ։ Բայց այս օրենքի նախագծում, որը արդեն 3 անգամ քննարկվել է տարբեր հարթակներում եւ դեռ ընդունված չի, մեր այս նշած 3 սկզբունքները իրականում խախտված են, որովհետեւ չկա ազգային ստանդարտի ընդունման պարտադրանք, չկա ձևակերպված որևէ չափորոշիչ կենսական ենթակառուցվածքը օգտագործողի, շահագործողի նկատմամբ, ֆիզիկական իրավազորության տարածքում գտնվելու կետերը չկան եւ անպային տարածքի օգտագործման կարգը չկա, այսինքն սահմանված չի թե որոնք են մեր կենսական տվյալները, որոնք են գաղտնի, խոցելի եւ հանրային տվյալները, որովհետեւ հանրային տվյալների կառավարման օրենսդրական նախագիծ կա, երևի անունը սխալ եմ ասում, այստեղ սենց է ասվում, որ կա գաղտնի տվյալ եւ կա հանրային տվյալ, որովհետեւ մենք հասկանում ենք, որ թվային ենթակառուցվածքի գործելու համար պետք է տվյալի տարանջատում, բայց նաեւ տվյալը պիտի հասանելի լինի հանրությանը, չէ՞, որովհետեւ թվային դաշտը տվյալի ղեկավարման մասին է։ Այդ օրենսդրական այդ նախագծում էլ փորձում են խոցելի շերտը, որը ամենամեծ թիրախն է տարասեռ պատերազմների մեջ, հոգեբանական պատերազմների մեջ, հա, թվային դաշտում պատերազմների մեջ, այսինքն այդ համակարգման անհրաժեշտության զգացումը ընկալումը կա պետությունում, բայց սկզբունքային լուծման կամք չկա, չենք տեսնում։ Եվ դրանից բխող մի հարց, ենթադրենք օրենսդրական դաշտը կարգավորվեց, ձեր ասած բաղադրիչները ներառվեցին, ինչ ռեսուրսներ են պետք, որ պետությունը այդ թղթի վրա չթողի, իրականացնի եւ ունենք այդ ռեսուրսները։ Ճարտարագիտական, գիտարվեստական հմտությունների, տեխնոլոգիական ոլորտի, հա, հմտությունների տեսակետից կարող եմ երաշխավորել, որ ունենք, որովհետեւ կան երկրում կազմակերպություններ, գիտելիք, թվային դաշտը համակարգելու, բայց առողջ համագործակցությունը պետության եւ մասնավոր հատվածի դեռևս չկա։ Այսինքն պետությունը ընդունել է կարգը, որ մասնավորի հետ համագործակցությունը պարտադիր է, բայց արդյունավետ համագործակցության ձևաչափը դեռ չկա։ Բայց եթե դա լինի, համոզված եմ։ Եվ բնականաբար պիտի լինի նաեւ այդ ընկալումը, որ բոլորիցս է ջանք գնա, որտեվ տեսեք, անվտանգությունը ինչ որ առումով կարելի է անվանել հակադարձ համեմատական հարմարավետությանը, որովհետև դու ինչ որ ջանք ես թափում, որը տեսանելի չի, որ այդ պահին կարող ես չթափել, որովհետև դու անընդհատ արտակարգ իրավիճակում չես, չէ՞, դա զգոն եւ պատրաստական բան պիտի լինի, գործելավոճ պիտի լինի, բայց հասարակությունը արդյոք պատրաստ է այդ հարմարավետությունը մի քիչ զոհել անվտանգության գործընթացների համար, որովհետև այս համակարգի մեջ թվային անվտանգության, ինչպես արդեն նշեցի, ամենախոցելին ամեն դեպքում մնում է մարդը, որովհետև եթե դուք ունեք աշխարհի ամենաանվտանգ թվային համակարգը ու այդ անվտանգության զգացումը չունեցող աշխատակից այդ համակարգից օգտվելու, գաղտնաբառը ամենալավն է, հա, համակարգը ստուգված է անընդհատ, եթե ինչ որ մեկը պիտի էկրանը նկարի ու այդ նկարն ուղարկի որևէ ոչ անվտանգ համակարգով, դրա դեմ պայքարելու հնարավորություն չունենք, էլի։ Այսինքն այդ մշակութային է, կրթական է, երկարաժամկետ գործընթաց է։ Այսինքն 100% արագ արդյունք չեմ կարողանում պատկերացնել ինչպես։ Դրա համար մտածել ենք, որ այդ կենտրոնները, իրազեկման կենտրոնները եւ այլն բաշխված մշակույթով սենց համեմված պիտի կարողանան
Նաև անդրադառնանք էներգետիկ անվտանգությանը, քանի որ նշեցիք, որ մենք էներգետիկ առումով մեծ կախվածություն ունենք, ու մեղմ ասած մեծ, ինչպես կարելի է լուծել այդ խնդիրը, ինչի նկատի ունեմ, ենթադրենք արտակարգ իրավիճակներում հոսանքի խափանումներ են տեղի ունենում եւ այդ թվայնացված ոլորտները, այդ թվային հաղորդակցությունը եւ այլն, այդ ամեն ինչը հոսանքի խափանման պատճառով սկսում են չգործել։ Այո։ Ինչ այլ ընտրանքներ կա, ու սա ընդհանրապես աշխարհի մակարդակով, ենթադրենք մեծ ճգնաժամերի ժամանակ հոսանքը խափանվում, աշխարհը թվայնացվել է եւ հոսանք չկա։ Ինչա տեղի ունենում, ինչ լուծումներ կան դրսում եւ մեր մոտ ինչ ենք անում։ Էներգետիկ անվտանգության մեջ շատ մեծ փորձ չունեմ, մի քիչ սիրողական է լինելու պատասխանս, բայց մի հատ հստակ ձև կա ստուգելու իրավիճակը, դրանք վարժանքներն են, որտեղ մեզանից ոչինչ չի պահանջվում, որոշել, որ ենթադրում ենք, որ չկա հոսանք։ Այսինքն դա 100%-անոց աշխատող ձևաչափ է, հասկանանք, ունենք արդյոք այլընտրանքային միջոց մեր թվային կենսական սարքերը, այսինքն նշում ենք, չէ, կենսական ոլորտներ, առողջապահություն, հեռահաղորդակցություն եւ այլն, եթե դրանք ալտերնատիվ աղբյուրներ չունեն էներգետիկ սնուցման, այդ մնացած ամբողջ էս խոսակցությունն է դառնում։ Դրա համար մի քիչ վերացական, հա, դրա համար կենսական ոլորտների մեջ առաջինը միշտ նշվում է էներգետիկան։ Ես ոլորտի մասնագետ չեմ, շատ սիրողական է պատասխանս, բայց այն, որ ցանկացած կենսական ենթակառուցվածքի ապահովման համար վարժանքը հիմնավոր կերպով ցույց է տալիս, որտեղ են բացերը, գոնե զգացողությունը մարդու, որ ինքը չունի անվտանգություն, դա կարողանում ես բարձրացնել վարժանքների միջոցով։ Դրա համար մի անգամ մեր գործընկերներից մեկի հետ խոսում էինք, որ կարող ենք սենց մշակութային տենց բաներ վարժանքներ անել ինքներս մեր համար։ Որոշենք, որ ինչ որ տարածաշրջանում հոսանք չկա, իրենց կենսունակությունը չես խափանում։ Իրենք շարունակում են ապրել, հա, որտեվ չենք կարող խափանել, չէ, կենցաղը, բայց ենթադրում ես, որ այդ տարածքի հետ կապ չկա։ Խափանվել է կապուղին։ Որոնք են քո գործընթացների շարունակականությունը, բայց դրանք պիտի արձանագրվեն։ Հակառակ դեպքում այդ պատրաստություն, արձագանքում, մշտադիտարկում, վերլուծություն եւ վերականգնում փուլերը խափանվում են, որովհետեւ մենք մեր վերլուծությունը սենց է ցույց տալիս, որ հայերը շատ լավն են արձագանքման փուլում, բայց արձագանքման փուլում միշտ անում են նախապատրաստման գործողություններ, այսինքն մենք երբեք արձագանքում չենք անում, էլի, որովհետեւ մենք միշտ սկսում ենք արտակարգ իրավիճակում նախապատրաստվել, հետո նախապատրաստվում ենք, ինչ որ բաներ հասկանում ենք, բայց չենք արձանագրում դրանք, որ հետո գնանք պատրաստվենք, էլի։ Մենք ամեն դեպքում էս պիտի փոխենք։ Ես էլի հարցեր ունեմ, բայց դալիճին հնարավորություն տանք։ Կան հարցեր։ Իրական շատ հարցեր եմ, դες նշումներ անում մոտս որ չմոռանամ, բայց չգիտեմ ոնց եմ, դες մի քանի հատ մի անգամ ես տամ մեկ տամ։ Դա եկեք տենց ես գոնե իմ համար ամենակարևորները տամ, բայց հետո զապասում էլի կունենանք, հա։ Մեկը այնա, որ մենք մի հատ վարժություն ենք անում այստեղ Բարսոնքում մի քանի օր առաջ, ու փորձում ենք հասկանալ, դե Բարսոնքը 20 տարվա ռազմավարություն է, ուզում եմ ինչ-որ բան հասկանալ, թե 20 տարի հետո ինչ։ Բայց հասկացանք, որ մենք չենք կարող հիմա մեր գործողությունը պլանոենք, եթե մոտավորապես գոնե չենք պատկերացնում 20 տարի հետո ինչ է լինելու։ Ու հիմա ձեզ եմ ուզում հղեմ այդ հարցը, դա 20-ը շատ է մեծ է, ասենք մանավանդ ձեր ոլորտի հետ կապված, իր 10 տարի հետո, ասենք հաշվի առնելով այս հայաստական բանականության, չեմ քվանտային կոմպյուտերներ, չգիտեմ եսի ինչ բան եւ այլն, ասենք գեոպոլիտիկի, ասենք փոփոխություն, դուք կարողանում եք հասկանալ, թե ասենք 10 տարի հետո մենք ինչի հետ ենք գործ ունենալ, որ հիմա ըստ դրա, եթե կրթական process երկարաժամկետ բան, պետքա ըստ դրա դասավորենք, չէ՞։ Մոտապես տենց աշխատանք կարել եք թե չէ ու մինիմալ գոնե մենք պատկերացումներ ունենք, թե 10 տարի հետո ինչ առնելու։ Մի բան հաստատ գիտենք, որ մարդու կենսունակության համար անհրաժեշտ այդ ցուցիչները չեն փոխվելու։ Մարդը պիտի սնվի, մարդը պիտի ապրի, տանիք ունենա, հա, եւ պիտի առողջ լինի։
Այն 4-րդ բաղադրիչի համար կասկածներ ունեմ, որովհետև կարող է եւ տեղեկատվությունը առանձնապես էլ հետաքրքիր չլինի, որովհետև ինչ որ ձևով փոխվի, հա, ֆիզիոլոգիան, բայց հենց այդ պատճառով է, որ իմ անձամբ հետազոտությունները այդ գիտարվեստական առաջընթացի այդ բաղադրիչից գնաց դեպի անվտանգություն, ես շատ հիմա փորձում եմ զբաղվել հենց արտակարգ իրավիճակներով աղետների կառավարմամբ, որովհետև եթե մենք չենք հասկանում, թե ինչպես փրկենք կողքի մարդու կյանքը, հա, այդ առաջընթացը գիտարվեստական մեր կողքով անցնելու, որովհետև մենք իսկապես ցայտնոտի մեջ ենք, մենք չենք ճանաչում մեր շրջապատը, այսինքն պիտի սկսենք հասկանալ մեր մշակույթն ինչ է, մենք վաղը ինչ ենք ուզում ունենալ, որպեսզի կարողանանք այդ տեխնոլոգիական, գիտարվեստական, ճարտարագիտական առաջընթացները ծառայացնենք մեր իսկ շահերին։ Հակառակ դեպքում մենք միշտ լինելու ենք դրա ծառայողը։ Դա իմ մոտեցումը։ Որովհետև լուծումները տեսնում ենք, էլի, հետ արհեստական բանականություն դարաշրջանում շատ մասնագիտություններ վերանալու են։ Մարդկային կամքն է, որ մնալու է որպես այն ժամանակ, երբ որ համակարգիչը քո փոխարեն որոշումներ է կայացնում ու հեշտացնում է քո կյանքը, ոնց որ այսօր խելացի տունը, խելացի մեքենան ու մնացած ամեն ինչ, այդտեղ մենակ քո որոշում կայացնելու ունակությունը եւ երբ որ կա ճգնաժամ, ինչպես վարվես դու որպես անհատ, այդ դրա վրա պիտի կարողանանք էլի կառուցել մնացած ամեն ինչ, որովհետեւ երբ որ սկսում ենք թվայնացման, վերիրային, ճարտարագիտական լուծումների մասին խոսենք, այդ կենսականության զգացողությունը ավելի է հեռանում։ Մենք պիտի կարողանանք այս կենսականությունը այնքան մտցնենք մեր ապրելակերպ, որ կարողանանք հետո, ինչպես ասեցի, ազատենք ժամանակ, որ կարողանանք նրա ռազմավարական մշակմամբ զբաղվենք։ Ես գոնե այդպես եմ մտածում։ Լավ, Գեղամին լսենք, հետո նորից ուզում հարցնեմ առանց փիլիսոփայություն ունենալու մենք կարող ենք գծագրել անվտանգային համակարգ, եթե մենք չգիտենք ինչից ենք պաշտպանվում ու ինչպես ենք պաշտպանում, այսինքն մենք կարող ենք պատրաստվենք պատերազմի ու երկրաշարժի, բայց մեզ հաղթեն Տոմի Ջերիով ու Գուբկա Բոբով ու դրան զուգահեռ մենք չգիտենք ըստ ինչ փիլիսոփայությամբ ենք մեր անվտանգությունը ինչ հերթականությամբ ենք կազմակերպում, ասենք, չգիտեմ, գյուղի ճանապարհը խփել են, մենք գյուղից պետքա հանենք մարդկանց, ու մենք չգիտենք սկզբից երեխեքին ենք հանում, թե կանանց ենք հանում, թե տատիկ պապիկներին ենք հանում, հետո ում ենք հանում, ու մենք չունենք փիլիսոփայություն, կարող ենք կազմակերպել մեր անվտանգային համակարգը, թե չունենք փիլիսոփայություն, կարող է դրանից ապես սկսել։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ես խոսում եմ թվային եւ տեղեկատվական անվտանգությունից, այսինքն այն բոլոր անվտանգության համակարգերը, որոնք կարևոր են, ես դրանց մասին ուսումնասիրություններին մասնակցում եմ եւ այլն, բայց ես չեմ համարում, որ ես իրավունք ունեմ դրա մասին խոսելու։ Ես թվայինացված համակարգերի, կենսական համակարգերի անվտանգության մասին եմ խոսում, դրանց վերաբերյալ կարող եմ ասել ինչ է պետք անել։ Եթե դու չգիտես սարքդ ֆիզիկական, տրամաբանական եւ տեղեկատվական մակարդակներում ինչից է բաղկացած, եթե դու դրա տերը չես, դու միշտ պայքարում ես անտեսանելի թշնամու դեմ։ Դու չգիտես որոնք են այդ ինչով են քո դեմ կռվում։ Բայց եթե դու ունես անընդհատ գործընթաց, անընդհատ վերլուծություն, միշտ կարողանում ես գոնե առաջինը բացահայտել, հիմա ասեմ ինչու, որովհետև թվային անվտանգության մեջ կա էլի, նայ, կենսական ցուցիչներում կար 3-ը, 4-րդը ավելացել էր, թվային անվտանգության մեջ էլ կան 3 մոտեցումներ, 3 ամենաանհրաժեշտ բաղադրիչներ, 4-րդը նորից ավելացրել են հենց այդ ձեր ասած պատճառներով, ուրեմն միշտ ընդունված էր, կա նույնականացում, այսինքն համակարգ ներս մտնող մարդուն հնարավոր պիտի լինի նույնականացնել, հա, դրա համար ձեզ հայտնի են բազմաբաղադրիչ նույնականացումներն են եւ այլն, կա հասանելիություն թվային տվյալի, այսինքն եթե դու ունես կենսական թվային ենթակառուցվածք, ինքը պիտի լինի
միշտ հասանելի, եթե դա քեզ պետք է, եթե բանկը թվայնացված է, բայց հասանելի չի, քեզ դա պետք չի, հա? Եթե քո կենսական ենթակառուցվածքը թվայնացված է, բայց համացանցից անջատված է, քեզ հետաքրքիր չի։ Եվ պիտի լինի ամբողջական, այսինքն թվային դաշտում պահվող տվյալը առանց քո միջամտության, առանց քո հաստատման չպետք է փոխվի, հա? Ամենահասարակ օրինակը բանկային քարտի հաշիվը առանց որևէ քո գործողության չպետք է փոխվի, հա? Եվ 4-րդ կետը ավելացրել են վերջերս հենց այդ ձեր ասած պատճառներով, որովհետև չգիտենք թվային դաշտում այդ ինչ տեսակի գործիքներ են, դրան անվանում են հետաքննելիություն։ Մենք ասում ենք ամենավատ մարդն էլ, եթե նստի համակարգչի առաջ, համակարգչի տերը պիտի լինի առաջին մարդը, որ հասկացել է, որ համակարգչի հետ ինչ-որ մի բան այն չի, այսինքն դու պիտի ունենաս հետաքննելիության գործընթաց, մշտադիտարկման գործընթաց, որպեսզի կարողանաս զերծ մնալ նոր առաջացող վտանգներից։ Թվային դաշտում դա շատ հեշտ է, որովհետև այն սև գլխարկով ու սպիտակ գլխարկով մասնագետները, որոնք տարբեր նպատակներով նույն գործիքն են օգտագործում թվային դաշտում, իրանք ամենաստեղծագործն են, իրանք անընդհատ նոր լուծումներ են ու նոր գործիքներ են ստեղծում, տեխնիկական մակարդակում եմ ասում։ Իսկ եթե հիմա հոգեբանական, սոցիալական, այդ կոգնիտիվ, հա, այդ զենքերի մասին, տարասեռ պատերազմների մնացած դաշտին գնանք, այդտեղ շատ ավելի լուրջ են ու անընդհատ հետազոտություններ են պետք, ինստիտուտներ են պետք, որոնք մենք չունենք, ցավոք սրտի։ Բայց այն քանի որ մենք այն ամենակենսական, ամենափոքր խնդիրը դեռ չենք լուծել, 80% դեպքերը բացառող։ Դրա համար այն 20%-ի մասին կարող ենք աշխատել, բայց այս 80%-ը պիտի շատ փոքր քայլեր են, ընդհանրապես կամք է պետք, որպեսզի կարողանանք այդ 80% դեպքերը բացառենք, որ կարողանանք ունենալ ազատ ժամանակ ու ռեսուրս, որպեսզի կարողանանք այն ավելի կարևոր ինստիտուտների աշխատանքը անել, էլի։ Հուսամ պատասխանեցիք։ Ձեր հարցը։ Ու առաջին ուզում եմ ձեր շնորհակալություն հայտնել, որ այդ գործով զբաղվում եք, որովհետև դա կարևոր ուղղություն է, ինչքան ես գիտեմ, Հայաստանում այդ ուղղությունը թույլ է։ Ու մի հատ հարց ունեմ, մեր թշնամին, Ադրբեջանը, օգտագործում է ոչ թե իր ներսին ռեսուրսները, այլ դրսի ռեսուրսները, օրինակ 8800 իսրայելական բրիգադն է հետախուզական աշխատում Ադրբեջանում մեր դեմ, կամ էլ կան տարբեր կազմակերպություններ եւ բրիտանական, շվեյցարական եւ ամերիկական, որոնք աշխատում են Ադրբեջանում թվային հետախուզական աշխատանք տանելով մեր դեմ։ Կա ձեր խմբի աշխատանքի ինչ-որ մի հատ ցանց, որը դուք արդեն հավաքել եք, թե ինչ կազմակերպություններ հստակ աշխատում են Ադրբեջանում մեր դեմ, կամ ինչ կազմակերպություններ հիմա Հայաստանում զբաղվում են հենց այդ թվային հետախուզական աշխատանքներով, տենց ինչ-որ աշխատանք արել եք, թե ոչ։ Շնորհակալություն։ Այդ տեսակ աշխատանք ես ներգրաված չեմ, որ արած լինենք, ենթադրում եմ, որ երկրում կա այդ տեսակ հետազոտություններ, անող խմբեր, բայց նորից եմ ուզում ասել, այո, դու չես կարող քո թշնամուն կամ քո հակառակորդին ստիպել չօգտագործել լուծումներ։ Իրենք իրավունք ունեն օգտագործել լուծումներ, բայց մենք էլ ունենք իրավունք օգտագործել այն գործիքները, որոնք մեզ հնարավորություն կտան ճանաչել։ Ախր ես շատ ավելի պարզ խնդիրներն եմ ասում, որոնք որ մինչև չլուծենք, այդ խնդիրների բազմությունը մեզ օգուտ շատ արդյունավետ չի լինելու։ Մենք չենք ճանաչում, թե մենք ինչ ենթակառուցվածքներ ունենք, որոնց վրա հարձակումներ կարող են լինել։ Մենք շատ տարրական խնդիրների լուծում պիտի հիմա գտնենք, որոնք որ շատ տեսանելի են, շատ լուծելի են։ Իսկ այդ ձեր ասած խնդիրների բնականաբար զբաղվող խմբեր պարտադիր պիտի լինեն, բայց դրանք էլի ընկնում են N20, չգիտեմ։ Շարունակենք։ Ձեր հարցը այդ երիտասարդների մասին խոսիկ, նաև արմատ ակումբների մասին, ասենք այդ խմբակների հետ կապված։ Ես գոնե, ասենք ես երիտասարդների հետ եմ աշխատում, անընդհատ կրթական process եմ կազմակերպում, դպրոցականից սկսած մինչև երիտասարդների մակարդակում ու այսի մի տենդենսիա եմ տեսնում, որ այդ մարդիկ ոնց որ արդեն վազն են անցել այդ անվտանգության հարցից, այսինքն հասկացել են, որ իրենք այդ երբեք այդ հարցը չեն լուծելու, ասենք ինչ որտեղ արծում են դաժե բան, այդպես տերմին կա, թվային էքզգիբիցիոնիզմ, հա, այսինքն իրենք
թքած ունեն, ու ասենք այլ ավելի շատ են մեր տեղ գցում, ասենք այդ ինֆորմացիա, որտեղ արդեն ոնց որ լրիվ հակառակ ռեակցիան է գնում, էլի, այսինքն, բայց ոնց պետք է այդ հարցին կավանք լուծում տանք, մանավանդ երիտասարդների մակարդակում, որտեղ ասենք իրական շատ բարդ տեխնոլոգիայի մասին է խոսք, էլի, մենակ այն չէ, իմանաս, ասենք հեռախոսը, ասենք ինչ մասայից է բաղկացած, էլի, այսինքն ոնց անենք, որ իրանք չմտածեն, որ արդեն կրված է այս խաղը, էլի, կոպիտ ասած, որտեղ հիմա իմ դիտարկում են, որ իրանք այդպես են մտածում։ Այո, ես էլ եմ համաձայն ձեր հետ, որ մտածում են այդպես, բայց լուծումը տեսնում եմ 3 տեղում։ Մեկը ընտանիքներում, որովհետև համապարփակ պաշտպանության անվտանգության համակարգում դերակատարների մեջ ցենց ընտանիքը շատ առանցքային տեղ է գրավում։ Եթե չկա այդ կապը, զբաղմունքը սերունդների իրար հետ հետաքրքրությունները, այդ երեխաները անընդհատ փորձում են իրենց հետաքրքրությունները գտնել ճարտարագիտական լուծումներում, հեռախոսների մեջ, թվային աշխարհում։ Այդ երեխան, հատկապես երիտասարդ սերունդը, իրենց միտքը անընդհատ ինչ-որ նորություններ է, չէ՞, փնտրում։ Եթե իրենք այդ նորությունը փնտրում են միայն գործիքի մեջ եւ զբաղմունքը փնտրում են միայն գործիքի մեջ, ընտանիքը դա խրախուսում է, կրթական համակարգը ոնց որ թե սկսել է խրախուսել, որովհետեւ ամբողջ դպրոցում ամեն ինչ տանում են դեպի երկրորդ դասարանում թվային գրագիտություն են սովորացնում։ Երկրորդ դասարանում ընդհանրեն թուղթու գրիչով պետք է երեխան ինչ գործ ունի երկրորդ դասարանում թվային գործիքը, որպեսզի թվային գրագիտություն սովորեցնեն։ Պատկերացնում եք, մենք տարիքային ինչ որ անհասկանալի շեղում ենք թույլ տվել մեր կրթական համակարգում։ Մենք որպես հասարակություն արդեն իսկ դրդում ենք այդ երեխաներին զոհ դառնալ թվային լուծումներին։ Այնինչ թվային լուծումները պետք է լինեն մեր երկրի խնդիրները լուծող գործիքներ, ճիշտ է։ Հիմա այս երեխեքը չեն տեսել, դեռ իրենց շատ հաճախ այդ սերունդը, այդ ընտանիքը, սերունդների, չէ, հարաբերությունը, սերունդների այդ մշակութային չգրված օրենքների փոխանցման ինստիտուտն է, չէ, նաև ընտանիքը, ու այդ սերունդները այս մյուս սերունդին չեն փոխանցում են բոլոր խնդիրները, որոնք իրենք կան։ Հակառակը փորձում ենք այս երիտասարդ սերունդին զերծ պահենք խնդիրներից։ Իրենք էլ հետաքրքիր են, չէ, իրենց համար իրենք հետաքրքրություններ են, չէ, փնտրում, գնում են գործիքի մեջ են գտնում։ Իսկ եթե մենք կարողանանք իրենց անընդհատ դպրոցում ոչ թե համակարգչային գրագիտություն սովորեցնել, այլ սովորեցնել, թե իրենց շուրջը հենց հիմա այս դուռը ներկված չի, այս հողը մշակված չի, ոնց անենք, որ այդ ճարտարագիտական լուծումը, թվային գործիքները օգնեն, որ այս հողը մշակենք, մենք իրենց ասում ենք թվային գործիքից օգտվելու կեղծ օրակարգեր ենք մցրել դպրոց։ Դրա պատճառով սերունդին մղել ենք դեպի գործիքին ծառայելու, դատապարտել ենք գործիքին ծառայելու, դրա դեմ պիտի աշխատենք, էլի։ Այո, այդտեղ բարդ բան ունենք։ Մենք սերունդի այդ տարիքային առանձնահատկությունները հաշվի չենք առել թվային գործիքը դպրոց մտցնելուց ամբողջ հասարակության մակարդակում։ Դա եւ դպրոցում կա, եւ ընտանիքներում կա, եւ հասարակությունում ամենուր։ Եվ ես չեմ կարծում, որ կողակը որ ասցիք, ընտանիք, դպրոց, հասարակություն, իրանք պիտի աշխատեն դրա վրա, այսինքն այդ երիտասարդ սերունդը գործիքի հետ պիտի շփվի շատ սահմանափակ, միայն այն ժամանակ, երբ որ խնդիր է լուծում։ Իսկ այդ գործիքը հիմա իրանց միակ ժամանցի տեղն է մեծամասամբ։ Հետևաբար, այո, իրենք դա դարձրել են, իրենք իսկապես կպարտվեն, եթե մենք դրա հետ աշխատելու լուծումներ չգտնենք։ Իմ մոտ մի հատ հարց առաջացավ, քանի որ արմատի մասին նորից խոսք գնաց, բացի արմատից այլ կառույցներ նաև ես գիտեմ, կան որ նաև չգիտեմ, բայց ուզում հասկանալ ձեր համագործակցությունը, հիմա օրինակ Մունք տեխնոդպրոցը այս պայն մտքովս անցավ, Գյումրիում գործում է MIT կրթական կենտրոն է, իրենց հետ նաև աշխատանքներ ունեք, կապեր։ MIT կենտրոնի հետ շատ մեծ համագործակցություն կա, երբ որ հավք օդային ռոբոտաշինության մրցույթներն էին կանում, արտակարգ իրավիճակների լուծումներ, այո, համագործակցություն շատ կրթական այդ կառույցների հետ կան, այո։
Այսինքն ուզում եմ շեշտել, որ արմատից բացի էլի Իհարկե։ շատ Հո, ես օրինակը տվեցի, որտեղ արմատ ամենաշատն է տարածված, այսինքն մենք ունենք բոլոր բնակավայրերում, ես որպես հնարավորություն էի դա ասում։ Այսինքն մենք եթե ունենք բոլոր բնակավայրերում մարդիկ, ովքեր պատասխանատու ձևով կարողանում են թվային տիրույթի հետ աշխատել եւ գործիքի հետ աշխատել ճարտարագիտական, դա պետք է օգտագործել որպես հնարավորություն լուծումներ տալու համար։ Ես չեմ ասել, որ չկա բացի արմատից չկան, չէ, իհարկե չէ։ շատ լավ։ Ունենք էլի հարցեր։ Իրականում ուզում եի մի քիչ ավելի մանրամասն ասեիք, նույն ասենք այդ արմատների միջոցով, որ իրական դպրոցների հետ կապված է, այսինքն ու մի քիչ էլ նա պերսպեկտիվ է, այսինքն մենք ունենք բացի իրական դպրոցից ու արմատներից ունենք հսկայական դպրոցների բուհերի քանակը, որ կրթություն են իրականացնում, էլի։ Մեկը ստեղ կոնկրետ, այսինքն հենց այս թեմաներով, այսինքն ոնց է, լուծումները ինչ են որպես այդպեսին, ու նաև ոնց կարելի է դրանք հետագայում, ասենք, տարածել նաև այն մնացած հետաքրքիր տեղերը։ Փորձեմ այսօրվա թեմայի հետ կապված ուղղությամբ, հա, հարցին պատասխանել։ Տեսեք, նույնիսկ այն ժամանակ, երբ որ արմաթի կրթակարգը ստեղծվում էր, արմաթի գաղափարախոսության մեջ հենց այսօրն էր, այսինքն երբ որ գիտարվեստական լուծումները եւ թվայնացումը մտնում է մեր կենսական ոլորտ, չէ։ Մենք ասում էինք, որ պիտի այդ կենսական ոլորտում հանրային թվայնացված ծառայությունները պիտի հասանելի լինեն բոլոր քաղաքացիներին, ճիշտ է։ Հետևաբար թվային ենթակառուցվածքից օգտվելու հմտությունը պիտի լինի ամենուր երկրում։ Արմաթը ստեղծվել է հատկապես ամենածայրամասային նաև բնակավայրերում հենց այդ նպատակով, որ տեղում բնակավայրում հնարավոր լինի տեսնել խնդիրը եւ օգտագործելով գիտարվեստական լուծումը, այսինքն գործիքը, թվայնացումը, կարողանա բնակավայրը լուծել իր խնդիրը, մարզը լուծել իր խնդիրը, բաշխված ձևով կարողանանք այդ առաջընթացի հետ քայլել։ Մենք իսկապես յուրահատուկ երկիր ենք այդ առումով, էլի շատ քիչ երկրներ կան, որ այդքան ռեսուրս ունեն երկրում։ Այդ առումով հաջողել ենք, բայց թե ինչքան ու հենց այդ պատճառով է, որ արմաթի կառուցվածքը ոչ թե ամեն ինչ կարելի է քանդել, տեսնել ոնց է աշխատում արմաթում։ Մենք արմաթում փորձում ենք ստանալ քաղաքացիներ կամ մասնագետներ, ովքեր 100%-ով ճանաչում են իրենց գործիքը, դրա հնարավորությունները եւ կիրառությունը, ինչպես նշեցի։ Հիմա ինչ խնդիր ունենք ընդհանրապես այս մոտեցման հետ, մենք չունենք ավագ դպրոցում ճիշտ մասնագիտական կողմնորոշման խնդիր ընդհանրապես կրթական համակարգում, չէ՞, որովհետև դպրոցը ոնց պիտի կառուցված լինի, ավագ դասարաններում այնքան բան պիտի փորձարկեն մեր աշակերտները, որ կարողանան հասկանալ իսկապես իրենց ապագա մասնագիտությունը որն է։ Ու երբ որ ես ասում եմ, որ մեր երկրում շատ ոլորտներում դեռ հետ խորհրդային ժառանգությունն է գործում, այստեղ էլ է գործում, որովհետև եթե Երևանում քիչ թե շատ աշակերտները շփում ունեն, հա, ինչ որ տարբեր ոլորտների հետ կարողանում են մի քիչ ինքնուրույն որոշում կայացնել, մեր հանրապետությունում շատ երիտասարդներ ուղղակի ուղղորդվում են, ինչ որ մեկը բարեկամներից էս ինչ մասնագետն է, գնամ էս ինչը դառնամ։ Հետևաբար դրանով դատապարտում ենք բուհերին, ինչ որ ուսանողների քանակ ունենալ, որոնք չեն ուզում այդ մասնագիտությունը ստանալ, հետևաբար կրթական որակի անկում է լինում։ Ավագ դասանում ունենք ավելի մեծ պրոբլեմ։ Մենք ունենք կրկնուսույցների խնդիր։ Ավագ դասանում փոխանակ ուսանաշակերտը այդ ամենաստեղծագործ տարիքում փորձարկի ամեն ինչ հնարավոր, որ իրան թույլ կտա հասկանալ, որն է ամենաշատը իրեն սիրելի մասնագիտություններից, իրենք գնում են եւ սկսում են ինչ-որ բան անգիրանել, ինչ-որ բանի համար, որը ոչ ոքի պետք չի, ոչ աշակերտին է պետք, ոչ բուհին է պետք, ոչ ծնողին է պետք, ոչ պետությանն է պետք, ոչ ոքի պետք չի։ Այսինքն մենք խափանված ինչ-որ բան ունենք, համակարգ ունենք, որը թույլ չի տալիս հետոն, արդեն էլ չկա, տեղից հետո։ Մենք ունենք արմատների օրինակը, նույն
Միտ կենտրոնի օրինակը, Մունքի օրինակը, մենք ավագ դասարաններում ունենք աշակերտներ, ովքեր գիտարվեստական նենց հմտություններ ունեն, որ եթե կրթության գիտության նախարարությունը մի քիչ աշխատի պաշտպանության նախարարության հետ, մենք բանակում էլ խնդիր չենք ունենա այդ զինակոչիկներին ճիշտ տեղա կայելու հարցում, որովհետև մենք այսօր ունենք ոչ միայն աղետների եւ բնական աղետների խնդիր չէ, մենք պատերազմող երկիր ենք, մենք բանակում գիտարվեստական լուծումները կիրառելու, զինատեսակը զորատեսակի հետ համակցելու խնդիր ունենք, մենք ունենք այդ ռեսուրսը, բայց քանի որ այդ ներդաշնակումը ոչ միայն հասարակության մեջ չկա, այլ նաեւ պետական լիազոր մարմինների այդ ներդաշնակում չկա, մենք այդ խնդիրն էլ չենք լուծում։ Այսինքն մենք իսկապես աշխատելու շատ տեղեր ունենք, էլի։ Ու շատ ոնց որ ասում ենք սարքդ պիտի ճանաչես, նույն ձևով էլ քո երկրի խնդիրները պիտի ճանաչես, ժամանակ ծախսես, լուծես, էլի շատ։ Իմ կարծիքով հավես խնդիր է, մի ժամանակ բան ունեինք, մի հատ առաջին բուժօգնության ուսուցիչ ունեինք, ասում էր հրդեհը դա հրաշք է, որտեվ հրդեհը կարելի է տեսնել եւ մարել։ Այ երկրաշարժը հիմա մեր խնդիրների, երկրի խնդիրների բազմությունը իրականում որը տեսանելի է, իրականում դրանք շատ էներգիա տվող խնդիրներ են, էլի դրանց վրա ուղղակի պետքա ջանք թափել ու լուծել։ Չէ՞։ Ես մի հատ էլ հարց ունեմ, հետո եթե էլի հարց ունեք։ Մենք խոսեցինք պետական համակարգի մասին, որ ինչ որ չափով գիտակցում կա, բայց կամք չկա իրականացնելու։ Կուզեմ նաև անդրադառնանք այլ համակարգերի, ասենք, անհատի մասով շատից քչից հասկանալի է, անհատը գիտակցում է, որ նման խնդիր կա, բայց այդ խնդիրը ինչա, ոնց է, չի իր համար շոշափելի չի, բայց մի մակարդակ բարձրանալու համար պետք է կրթվել եւ նաեւ այն համակարգերում, որտեղ անհատները գործում են, ասենք իրենց աշխատատեղերում, բիզնես ոլորտի մասին է խոսքը, եթե այդ բիզնես ոլորտը նաեւ այդ համակարգերի ներդրմամբ զբաղվի, նաեւ դա կգնա անհատի կյանք։ Այս առումով բիզնես համակարգերը, մասնավոր համակարգերը ինչքանով են գիտակցում խնդիրը եւ ինչքանով են զբաղվում դրանով։ Էլի դուրս չգալով թվայնացման եւ թվային անվտանգության, որտեղ մի քիչ ավելի լայն է խնդիրը դրված, պատկերացրիք չէ, ես պատահական չեմ անընդհատ հղվում կենսունակության եւ կենսականության վրա, մենք ցավոք սրտի այն ֆիզիկական դաշտի կենսունակության մասին էլ չենք մտածում, դրա համար ինձ համար միշտ բարդ է պնդել, որ մասնավորը պիտի հենց թվային անվտանգության վրա շատ ուշադրություն դարձնի, որտեղ մտածում եմ, որ նրանք պիտի լուծի հետո նոր, բայց կենսական ոլորտում գոնե, հա, կենսական ենթակառուցվածք ապահովող մասնավոր ընկերությունները կարծում եմ ինքնուրույն այդ զգոնության մակարդակը բարձրացնելը էլի դժվար է լինելու, որովհետև իրենք միշտ սենց բան են անում, էլի կշերքի նժարին են դնում բիզնեսի շարունակականությունը առանց շատ երկար մտածելու, որ անվտանգությունն է հենց ապահովում։ Դրա համար ստեղ էլ է պետք պետության հետ համագործակցությունը։ Պետությունը պիտի շահագրգռի, էլի ինչ որ ձևով պիտի շահագրգռող միջոցառումներ ունենա, որ այդ կազմակերպությունները ժամանակ ու ռեսուրս ծախսեն անվտանգության գործողությունների համար։ Նույնիսկ օրենքի ուժով։ Ես չեմ ասում դա միայն խրախուսող։ Ինքը պիտի կարողանա անհրաժեշտության դեպքում նաև օրենքի ուժով պարտադրի, որ այդ համակարգերը ստուգվեն։ Այդ համակարգերի անվտանգությունը անընդհատ ստուգում անցնի, մշտադիտարկում անցնի, անընդհատ հաշվետվողականություն ունենան, դրանք չկան հիմա։ Ցավոք սրտի շատ տեղերում չկան։ Չընդհանրացնեմ, բայց շատ տեղերում այո չկան ու մենք բոլորս, քանի որ այդ թվային ենթակառուցվածքների կրողն ենք, մենք դա տեսնում ենք, որ չկան։ Ունենք էլի հարցեր։ Արհեստական բանականության կտրուկ զարգացումը իր մեջ ինչ-որ վտանգ պահում է։ Ըստ ձեզ։ Արհեստական բանականության կտրուկ զարգացումը միայն հնարավորություններ է պարունակում ձեր համար երիտասարդներ, եթե օգտագործում եք որտեղ խնդիր լուծելիս։ Հա՞։ Եթե խնդիրը լուծելուն օգնում է, չէ՞։ Բայց խնդիրդ պիտի ճանաչես։ Այ խնդիրը հենց որ ճանաչել ես, այդ գործիքը ինքը միայն օգնելու է։ Բայց եթե խնդիրդ չես ճանաչել, այդ գործիքն օգտագործում ես, դու չգիտես ինչ ես արդյունքում ստանալու։ Չի կարելի առաջընթացին դեմ գնալ, բայց առաջընթացին պիտի վերաբերվեք պատասխանատու,
Իսկ պատասխանատու կարող եք վերաբերվել, եթե այդ գործիքը գիտեք ինչի համար եք օգտագործում։ Գիտեք ինչի համար եք օգտագործում, որովհետև գիտեք ինչ խնդիր եք լուծում։ Մի վախեցեք առաջընթացից, մի վախեցեք, բայց դրան պատասխանատու վերաբերվեք։ Ունենք հարցեր։ Քանի որ հիմա բարձունքում ենք, իսկ բարձունքը, ասենք, հիմնական մի 3 ուղղություններով է գործունեությունը, մեկը որ հասկանանք ինչ ենք ուզում ու ինչքան լավ հասկանանք, այդքան ավելի լավ, այսինքն կոլեկտիվ մտագործունեություն։ Երկրորդը կրթական ոլորտում կրթական պրոդուկտներ օգնեն նաև կրթական կազմակերպություն իրանք իրենց, ու երրորդը դա հանրային գիտակցության բարձրացումն է, ու դուք մի քանի անգամ նշեցիք, որ մեր ամենակարևոր խնդիրներից մեկը նաև դուք տարբեր հարթակներում լուծում եք, դա հանրային իրազեկման խնդիրներն են, հա, ու մեզ էլ է դա հետաքրքիր։ Ուզում եի հասկանալ երկու հարց է դրա հետ կապված։ Մեկը այնինչն է ինչը կոնկրետ որ պետքա շատ արագ հրատապ ու լավ մի հատ իրազեկել մեր հանրությանն է, այսինքն ու ինչ լավ օրինակներ ունեք արդեն, որ կարողացել եք դա անեք, ու ասենք կարելի է դա հետո մասշտաբիռությունալ ու գնալ դարշը, ասենք Թվային հա, հենց այս ոլորտում է լինի։ Թվային ոլորտում։ Թվային եւ տեղեկատվական անվտանգության ոլորտում։ Լավ օրինակներ շատ չունեմ, դրա համար հենց սկզբից ասեցի, որ շատ բարդ ու երկարատև խնդիր է ու տեղային ենք կարողանում իրազեկումն անել, քանի դեռ տեսեք, արտակարգ իրավիճակում հաղորդակցությունը ու իրազեկումը միայն վստահելի չէ պիտի լինի։ Այսինքն դու հանրությանը քանի դեռ շատ ստուգված ու վստահելի տեղեկատվություն չես փոխանցում, դա սկսում է շահարկվել։ Այսինքն չստուգված տեղեկատվությունը միշտ սկսում է շահարկվել։ Հետևաբար իրազեկումը ետնաբեմում լիքը աշխատանք է ենթադրում, չէ՞։ Մեր հանրության հետ աշխատանքի ձևաչափում էլի այս համակարգային ենք փորձել միշտ մոտենալ, իրազեկումը առանց ներգրավման գոյություն չունի։ Այսինքն, երբ որ դու ինչ-որ տեղեկատվություն ես փոխանցում, դա գնալու է կորի։ Իրազեկումը, կրթությունը, իրազեկումը եւ ներգրավումը ինչ-որ գործընթացի մեջ պարտադիր պայման է։ Հիմա, երբ որ մենք եթե չկա հետադարձ կապը, որը գործողություն է ենթադրում, հա, քո տված տեղեկատվությունը արդյունք չունի։ Թվային դաշտում մենք չունենք այդ համատարած հաջողությունը, որովհետև կազմակերպում ենք տարեկան համաժողովներ, կազմակերպում ենք ինչ-որ միջոցառումներ, որտեղ քննարկումներ ենք անում եւ այլն, բայց գործիք ունենք մի հատ, որը կոչվում է հեքաթոն, Arm-Bounty ենք անունը դրել թվային տարածքում, որտեղ ինչ ենք ասում, ասում ենք կրթվեցիք, իրազեկեք, որ կան այս տեսակ խոցելիություններ համակարգերում, եկեք ներգրավենք, բոլորով միասին փորձենք լուծել։ Այս շղթան մինչև չփակենք ու անընդհատ կրկնենք ու շարունակական դարձնենք, այդ մեր տված գիտելիքը, տեղեկատվությունը գիտելիք չի դառնում։ Պատկերացրիք, չէ՞ ինչ եմ ասում։ Այսինքն դեռ հաջողված շատ կետային օրինակներ ունենք, էլի միայն, որովհետև այս գործընթացը չենք կարողանում ապահովել։ Թվային դաշտում, այլ դաշտերում ահագին ունենք։ Էլի հարց կա։ Չէ, ես պատրաստ եմ։ Շատ լավ, այսօր ավարտենք, եթե կա ամփոփիչ խոսք, ինչ որ կիսատ մնացած։ Չէ, ամեն ինչ խոսեցինք արդեն։ Շատ շնորհակալ ենք։ Շնորհակալ եմ շատ։ Ավարտենք։